Եվս մեկ շաբաթ ու Էդգարը կավարտի Դիտավանի մարզադահլիճի լոգարանի սալիկապատումը։ Տավուշի այս գյուղում երկրորդ անգամ է մեծ գործ բռնել։ Առաջինը Դիտավանի դպրոցն էր, երկու շենքն էլ կողք կողքի են, նույն բակում։ Մոտ մի 7-8 տարի կլինի, ոնց սարքերենք նույն ձևի մնում ա շենք։ Շատ ակուրատ է պահանջում։ Գործի որակին չի կասկածում, երկար կծառայի։ Շատ որակով ամեն ինչ, հատկապես այս գյուղի մար շատ պահանջում, որ դա պրոստել են, որ սարքել են, կտես է պահանջում։ Դպրոցի աշակերտները մեկ ամիս ժամանակ ունեն պատրաստվելու գյուղի ֆուտբոլի առաջին առաջնությանը։ Շինարարները նրանց խոստացել են, մայիսին մարզադահլիճը պատրաստ կլինի։ Հենց իմ թիկունքում գտնվում է հիմնական այդ դահլիճը։ Հա, այս կոմը կոմունալ հարմարությունները, նախակրթարան ընդեղ։ Այս մոմենտին հիմա կատարում է հարդարման աշխատանքները։ Շինարարության ավարտին վարդագույն շենքը այս տեսքը կունենա։ Որպես սահմանամերձ գյուղ նախատեսված է ռմբապաստարան, դա հիմնական դպրոցի համար է, բայց այնտեղ ինձ է նախատեսված դաժե մոտիկ տներից էլ կարանգանը տե։ Նույն նախագծով մի շենք էլ անցած տարի բարձրացավ Տավուշի աղավնավան գյուղում։ Հայաստան համահայկական հիմնադրամը մարզադահլիճները կառուցելուց հետո դատարկ սենյակները լցնում են նոր սեղանաթոռներով, մարզագույքով։ Շենքը շատ ամուրա, եթե ձևի կառուցումը լրիվ մարզերեմ գյուղերեմ լից, սա հոյակապ շինություն է երեխեքի համար, տակ ջուրն էլ կա, ջեռուցումն էլ կա, ամեն հարմարությունն էլ լրիվ նախատեսված է երեխեքի համար։ Իրանք իրանց կոմից լրիվ գույքը, սարքավորները ինչ կա, իրանք բերում են, տեղադրում են, ամեն ինչը հիմնադրամի կոմից։ Դպրոցի այս անկյունի պես մի հատված էլ մարզադահլիճում կլինի, գյուղի բարերարներն են, ամենավերևում Դիտավանի մեծ բարեկամը։ Ինչ չի արել հիմնադրամը այս գյուղում, ամեն ինչ էլ արել են։ Իհարկե մեր բարերարների գլխավորությամբ, ֆինանսական միջոցներով Արգենտինահայ Էքսերցիան ընտանիքի երջանկահիշատակ Արմենի գլխավորությամբ վերանորոգել եւ վերակառուցել են գյուղապետարանը, դարձել համայնքային կենտրոն, ռոռոկման ջրագծեր, 75 հեկտար ռոռոկման համակարգներ ունենք, ռոռոկման ջուր, գազաֆիկացվել է համայնքը, այս հիասքանչ դպրոցն է կառուցվել։ Արգենտինահայ ընտանիքը դիտավանցի ամուսնացող զույգերին հարսանեկան նվեր $500 է ուղարկում, նույնքան գումար է նվիրում ամեն ծնվող երեխային։ Հիմնադրամի աջակցությամբ Դիտավանում կառուցվել է 21 ջերմոցային այգի։ Գյուղի գլխավոր փողոցը Էքսերցիան ամուսինների անունով է։ Բարերարի պարոն Արմենի ցանկությամբ նրա կյանքի վերջին ուղևորությունը Դիտավան է եղել։ Բժիշկները թույլատրում են իրեն մեկ անգամ ուղևորվել այնտեղ, հարցնում են ընտանիքում քննարկում են որտեղ կուզես, պարոն Արմեն ասում է Դիտավան։ Եվ իրեն 4 թորնիկների, իրեն ամբողջ ընտանիքի տղայի աղջիկների հետ այցելեցին Դիտավան, դպրոցի բացում կատարեցին, մեծ տոնախմբություն, ուրախություն։ Իրանք բացի Դիտավանից տարբեր տեղեր աշխատել են հիմնադրամի միջոցով, Արցախում, Տավուշի այլ համայնքներում։ Բարերարի մահից հետո նրա ընտանիքը կապը ամուր է պահում գյուղի հետ։ Մարզադահլիճն էլ բարերարի հիշատակին նրա ազգանունով կկոչվի։ Շնորհակալություն իրաց, ուղղակի իրաց մարդասիրության, հայրենասիրության համար։ Եվ իհարկե հիմնադրամի իրակազմակերպվածության, իրաց պրոֆեսիոնալիզմի հետևողականության համար։ Էդգարն իր աչքով է տեսել, թե ինչպես են գյուղերում կյանքի գույն փոխում վարդագույն այս շենքերը։ Տրամադրությունը բարձրացնում, ռոռոկը մնում են արդեն, չեմ ական գյուղը հատկապես։ Որ բանը բարելավ է, էլի։ Գործն այստեղ կավարտի ու հիմնադրամից նոր հրավերի կսպասի։ Պատրաստ է Հայաստանի, Արցախի ցանկացած գյուղ հասնել լավ գործի հետևից։